Բարև ձեզ։ Երբ ասում են, թե Հայաստանի Հանրապետությունը պաշտոնապես հրաժարվում է շարունակել պաշտպանել արցախահայերի վերադարձի իրավունքը եւ հրաժարվում է Թուրքիային պահանջներ ներկայացնել, դե սկզբից միայն բարոյական, հետո քաղաքական ու ի վերջո նաեւ նյութական, այդ թվում հողային, հնչում է սարսափելի, ինչպես թե հրաժարվում է։ Բայց ասեմ ավելի սարսափելի բան։ Ավելի ճիշտ այդ սարսափելի բանը մեր պատմության դասագրքերում սևը սպիտակի վրա գրված է, բայց մենք չգիտեմ ինչու հարկ եղած ուշադրությունը չենք դարձրել այդ փաստին։ Բնականաբար այս մոտեցումը շատ մեղմ ասած շատերիս սրտով չէ, բայց դա իրականությունը չի փոխում։ Արդյոք առաջին անգամն է, որ պաշտոնական Հայաստանը հրաժարվում է հայ դատի առաջամարտիկը լինել։ Հայաստանի առաջին հանրապետությունը փաստացի պաշտոնապես չէր հայտարարել հայ դատի առաջամարտիկը լինելու մասին։ Հայ դատի անվան տակ պետք է հասկանանք պայքարը հայերի իրավունքները իրենց պատմական հայրենիքում պաշտպանելու մասին։ Խոսքը վերաբերում է նաև Արևմտյան Հայաստանին։ Փոխարենը Սարդարապատի հերոսամարտից հետո Հայաստանի առաջին հանրապետությունը պայմանագիր ստորագրեց Թուրքիայի հետ։ Իդեպ Սարդարապատը իրավամբ հերոսամարտ անվանողներից շատերը հաստատ հերոսական չեն անվանի Սարդարապատին հաջորդած Հայաստան-Թուրքիա պայմանագիրը, Բաթումի պայմանագիրը, բայց դա այն իրականությունն է, որն ունեինք 1918 թվականի մայիսին եւ որի այլընտրանքը չունեինք։ Դա ամենալավը առաջին հանրապետության հիմնադիրներն էին հասկանում։ Ու դա լավ հասկանալով էլ հայ դատի պաշտպանությանը հրապարակավ ու աղմուկով չզինվորագրվեցին, այլ փորձեցին գոնե այն պատառիկները փրկել, որը դեռ հնարավոր էր փրկել։ Իհարկե դրանից հետո ունեցանք Հայաստանի տարածքների բավական ընդլայնում եւ Սևրի պայմանագիր, բայց սա, ինչպես ասում են, արդեն բոլորովին այլ օպերայից է։